որ անդիպեք իրեն եւ ձերբակալված որոշի։ Պարդանեიდან ներողություն միջև հրատեսկով պատասխանել, այս ընթացքում ուր գնացիք, ինչ պատասխանեցիք։ Ոստիկանություն են գնացել, ոստիկանությունում ասել են մեզ, որ քննչական բաժանմունքն է։ Ոստիկանությունը մարդ չկա, հիմա եկել ենք ստեղ, ոնց որ տղաներից մի քանիսին տեսանք ստեղ։ Տեսնենք։ Ներս չեն թողնա։ Պետք է զեկուցեն եւ ըստ գործող կարգի գործողությունները շարունակեն էլ իրենց։ Տեսնենք, սպասում ենք, որ պետք է զեկուցեն, տեսնենք ինչ պատասխան կչեցնի պետք։ Պարոն Կոչկաև, ինչև ներս կմտնեք, ասեք ինչ մեղադրանք են Անկեղծ առաջադրվել։ բանը սպասեք, ես փաստաբան գաղափար չունենք, հիմա կծանոթանանք մեղադրանքին, միայն գիտենք խոզարկություններ են եղել, խոզարկության որոշման մեջ մի անհետ պատմություն է նկարագրված, Ինչ պատմություն է։ որ իբր քարոզչություն են իրականացրել եւ քարոզչության միջոցով ազդել են ընտրողների կարծիքի վրա։ Հիմա ես չեմ պատկերացնում ուրիշ ինչ ձև պետք է իրականացվի նախընտրական քարոզչությունը եւ ես չեմ ուզում մի փոքր անպատասխանատու ընկենք, բոլոր դեպքերում այդ նպատակով են եկել բնակարաններում խոզարկության, որովհետեւ քարոզչության միջոցով ազդել են ընտրողների ազատ կամքի վրա, բայց թե ընտրությունը հենց ենթադրում է դա, որ քարոզչության միջոցով ազդես ընտրողի կամքի վրա։ Հիմա ստացվում է նախընտրական քարոզարշավ չպետք է մնա, մնացածը ծանոթանանք մեղադրանքին նոր անկեղծ շուրջ 10-ի մասին է խոսակցությունը, հիմա կփորձենք հասկանալ, չգիտենք անկեղծ ես հիմա նոր եկել եմ ներկայանալ ստանձնելու համար։ Իզե փոխացել է, որ ասած է։ Դժվար ասես նորմալ, բայց իսկ կծկտուր պատասխանը ո՞րն է, բայց ասեք պատգամավորներն եկել ու ուզում են տեղեկություններ ստանալ։ Չի կարելի, ես իրավունք չունեմ ձեզ տողա։ Ինչի, ունեմ։ Ես իրավունք ունեմ, այդ իմ գործն է։ Մեր պենսի դուրս է եկել։ Չեմ երեխել, սպասեք, հեսա կասի։ Այսի ասել են ներկայացա, դեմա ինչ կապում է, ասել են դուրս է թող կան։ Այդ ասել են ասեք, մարդը մեղադրյալի հետ եկել է բացակայություն։ Հիմա եթե քննչականում մեզ չեն ընդունում, մենք էլ ենք գնանք մեր բներով, ասենք Red Marshall-ի security-ն ասելա գնացեք։ Եթե ես էլ ինչ փոխացել Եղբայր հիմա փոխանցումին ասա, Սամվել Դավթյանը իր փաստաբանի հետ մուտքի դիմացա, եթե մեզ չեն փնտրում, հել մենք մեր գործերը։ հա դուքները կա։ Հայ ես զանգեմ նորից նոսի կոնկրետ։ Ոնց Սամվել Դավթյան։ Փաստաբանը չփոխում ներս մտնում, չի հասկանում։ Դե նորմալ է։ Հիմա լիպսի մեջ են հասկանանք ով ում